Ողջույն բոլորին, ձեզ եմ ներկայացնում նոր կայք առանց ներդրումների գումար վաստակելու համար։ Գիտեմ շատերդ եք սպասել այս տիպի վիդեոյի եւ ձեզ եմ ներկայացնում նոր կայք, որի անունն է EaseProfit։ Ռեգիստրացիա link-ը կթողնեմ նկարագրությունների բաժնում եւ կոմենտարիաների բաժնում։ Կայքը մեզ տրամադրում է $7 գումար ռեգիստրացիայի ժամանակ։ Այս պայծառությամբ արդեն 1866 հոգի գրանցվել է այս կայքում և կան 44 ակտիվ զադանյաներ, որոնք կարող եք կատարել եւ դրա դիմաց ստանալ գումարներ։ Կա նաեւ ուրիշ տեսակ գումար վաստակելու համար՝ մարդ հրավիրելով, այսինքն մի հոգու համար դուք ստանալու եք $1 գումար, այդ $1-ից էլ արդեն ժամանակի ընթացքում դուք ստանալու եք 0.2% օրական գումար։ Ճիշտ է, այնպես շատ մեծ գումար չեք ստանա, 0.2% էլի շատ քիչ է, բայց ամեն դեպքում եթե մեծ թիմ հավաքեք կամ դաժե առանց թիմի, եթե չեք կարող թիմ հավաքել, կարող եք զադանյաներ կատարեք, ինչպես SEO Sprint-ում, Aviso Kai-ում, այսպես էստեղ էլ նույն ձևով կարող եք կատարել եւ ստանալ գումարներ։ Ռեգիստրացիան շատ հեշտ է, եկեք ձեզ ներկայացնեմ ինչպես ռեգիստրացիա լինեք։ Գրում եք mail-ը, parol, կրկնում եք parol, սխում եք Yani Robot, ճիշտ եք դնում, որ դուք արդեն ծանոթացել եք կանոններին եւ սխում եք սազդած account։ Դրանից հետո սխում եք Vice-ի եւ մտնում եք ձեր պրոֆիլ։ Տակ մտնենք մեր պրոֆիլ, ես իմ բալանսում արդեն ունեմ $26, 1 հրավերի դիմաց ես ստացել եմ, այսինքն $1 գումար, եւ եկեք մի հատ կայքը նայենք արդեն ներսի հատվածից, ինչպես եւ ոնց։ Նախ առաջինը եկեք սկսենք այս ծաղ կողմից, պանելնա, այս այսինքն մեր լիճնի կաբինետնա, այստեղ ամեն ինչ դուք կարող եք տեսնել։ Vivid, այստեղ դուք կանխիկացնելու եք գումարը հավաքած, մինիմում $1 է պետք վաստակեք, որպեսզի կարողանաք գումար հանեք։ Payer կարող հանեք Kiwi եւ Perfect Money դրամապանակների վրա։ Այստեղ եթե բալանսը լինի ձեր 0.1, այսինքն 0.1 արդեն կարող գումարը կանխիկացնեք։ Եթե կլինեն հարցեր, կարող գրեք online պատժաշկային, իրենք միշտ օգնում են, եւ եկեք հետո անցնենք ինչա մեզ սպասվում։ Ռեկլամա բաժնում դուք կարող ինչ որ ռեկլամներ անեք ուրիշ կայքեր, այսինքն ուրիշ կայքերի link-եր copy անեք, դնեք ստեղ եւ ռեկլամ անեք, դա իհարկե վճարովի է։ Այստեղ օպերացի բաժնում դու կարող ես տեսնել ինչ եք ստացել, ես արդեն 155 տրանզակցիայի այսպես գումար եմ ստացել, իմ ռեֆերալները ինչ որ աշխատել են եւ 5% ես իրենց աշխատած գումարից բոնուս եմ ստացել։ Պարտների բաժնում դու կարող ես տեսնել ձեր link-ը, որով դու կարող ես մարդ հրավիրեք, ես արդեն հրավիրել եմ 20 հոգու, եւ նաեւ այստեղ գրած է միանգամից դուք ստանում եք $1 ամեն ռեգիստրացիայի ժամանակ, երբ որ մարդը ձեր հրավիրած ռեգիստրացիայի լինում, նաեւ ստանում եք 5% իր աշխատած գումարից բոնուս, իդ մարդուց ոչ մի գումար չի պակասում։ Եվ 5% պակուպքի ռեկլամ, այսինքն եթե ռեկլամի վրա ինքը գումարը ծախսում, օրինակ $100 ծախսեց, դուք $5 միանգամից ստանում եք կանխիկացման վրա, եւ այդ գումարը կարող եք արդեն միանգամից կանխիկացնել ձեր դրամապանակների վրա։ Նաստրոյկի բաժնում այտենց ինչ որ կարևոր բան չկա, որ ձեզ ասեմ, եւ եկեք մտնենք panel управления, եւ ստեղ կա նաեւ զարաբատված բաժինը, այստեղ ստատիստիկան է, ռոստնա 31-ն է այսօր հուլիսի մեր մոտ, եւ իմ աշխատանքը, աշխատավարձը, ասենց ասած, այս կայքում կազմում է $003 ամենօրյա իմ դախոդը։ Այդի ժամանակի ընթացքում իհարկե շատանալու է, քանի որ ես համ թիմ եմ հավաքում, համ էլ ստեղ ինչ որ այս ռեկլամները, երբ որ դուք նայում եք, $0.1 ավելանում է ձեր այս բալանսի վրա։ Այստեղ կա երկու տիպի այսպես կատեգորիաներ, առաջինը այդ սայթերն է ռեկլամնի, 30 վայրկյան նայում եք եւ $0.1 գումար եք ստանում, ինքը միանգամից ստանում է ձեր դեպոզիտի վրա։ Եվ այդ դեպոզիտից էլ արդեն այս ընդհանուր գումարից ձեզ այստեղ գումար է հավաքվում, իսկ այդ գումարը սխում եք սաբրած եւ ինքը միանգամից ստանում է այս բալանսի վրա։ 0.02% ոնց որ թե գումար ամեն օր։ Եվ կա զադանյաներ, 4 հատ է սպայդրությամբ զադանյա կա $46։ Այստեղ ասում է հենց էսի ադմինիստրատորն է ոնց որ, հա, ադմինիստրատորն է տալիս, 8 հոգի հրավիրում եք, $10 նվեր է տալիս ադմինիստրատորը մեզ, պլյուս դրան էլ դուք ամեն մի հոգու համար ստանում եք $1 գումար։ Ու հիանալի որոշում, հիանալի կերպով էլի կարակ գումարներ վաստակեք առանց ինչ-որ ներդրումներ կատարելու։ Ռեգիստրացիա բաժնում ես սպայդրությամբ չկա զադանյա, ակտիվնես բաժնում կա այդ մի զադանյան $10-անոց, այդտեղ odds-ի պրոգալասավայց կարող եք մտնել տեսնել, սոցիետի բաժնում կա
մի զադանյա, օրինակ գրուպա եք միանում, եկեք սա կատարեմ եւ նաեւ ցույց տամ ձեզ ինչպես ստանալ 1 դոլար գումար։ Սխրենք вступление группу, ինչա ասում, нужно вступить в группу, այսքան էլ администраторի կողմից է զադանյան, 1 դոլար գումար է տալիս մեզ։ Բացում եք այդ գրուպան, սխում եք պատպիսացը, նաեւ կարաք ֆլուչից ու վիդամ լինի տակ, որպեսի իմանաք ինչ նորություններ են սպասվում մեզ։ Եվ սխում եք նաչած վիպալնենյա։ Եվ ընդհանրապես մեզնից ինչ այթում, прислать ваше имя и фамилию, как записано в ВК։ Ահա, մտնում ենք մեր մայաստրանիցա եւ այստեղ մեր աուն ազգանունն ենք դնում, սխում ենք отправить отчёт։ Եվ այդպես դուք ուղարկում եք ինքը администраторը ստուգում է եւ այդ 1 դոլարը ավելացնում է ձեր դեպոզիտի բաժնում։ Եվ այսպես կարաք ավելյալ sense գումարներ ստանաք, վաստակեք։ Так, ուրիշ զադանյաներ եկեք տեսնենք կա թե ոչ։ Այս ավիպալնյայցա, այսքան ստուգվելու է եւ տալու է մեզ։ Մոբիլնի приложение չկա, Bistri եկեք տեսնենք Bistri բաժնում։ Այս էլ Telegram-յան ինչ որ ալիքա, էլի Isprofit-ի администраторնա, Telegram-ում եք, Telegram-ին եք հիմա էլ միանում եւ 1 դոլար էլի գումար եք ստանում։ Կոմենտարիա բաժնում եկեք տեսնենք, չկա ինչ-որ մի բան եւ Proche բաժնում կա 3, հա, այսա Proche բաժնում է կա, օրինակ 3 հոգի հրավիրում եք մարդ եւ 3 դոլար հավելյալ գումար եք ստանում նաեւ այստեղից։ Եկեք էսել կատարենք, ինչա մեզնից գնում, ինքը այստեղ ասում է ձեզ, копируйте вашу реферальную ссылку, отправляйте людям, այսինչ եւ что нужно указать. Напишите в ответ ваш email, ну email-ն են գրում, որով մենք ռեգիստրացիա ենք եղել այս կայքում։ Так, հիմա գրեմ իմը, botx, դե պետք է զադանյաները կատարեք, որպեսզի կարողanak ստանաք հավելյալ գումարներ։ Իսկ նոմա շուտով էլի կլինեն նոր ինչ-որ զադանյաներ, հենց администраторի հետ կապված եւ թե հենց մասնակիցների կողմից, որովհետև շատերը ստեղ մտնում են հենց իրանք ռեկլամ տրամադրելու համար։ Так, այս կայքն էլ այս զադանյաները հեսա մեզ կտա, եկեք մտնենք ու տեսնենք ինչա ասում, վերջ էսա։ Զադանյան նախորդը նա պրավերկա, այսքան պրավերկա է լինում եւ երևի թե մենք գումարը կստանանք հենց դեպոզիտ բաժնի վրա։ Так, հետո եւ հա եկեք այդ 10 դոլարանոցն էլ ես կատարեմ։ 10 դոլար ես 8 հոգի հաստատ հրավիրել եմ, 20 հոգի եմ դաժե հրավիրել արդեն։ Եվ եկեք էս էլ կատարենք։ Напишите свой email, как только будет 8 рефералов. Ага, сохмենք начать выполнение. Նորից մեր mail-ն են գրում. Botix Shnik inbox. Так. Botix Shnik inbox կետրո, վերջ։ Ահա, այսել ենք ուղարկում եւ արդեն 10 քանի դոլար իմ դեպոզիտին կավելանա շուտով, երբ որ администраторները ստուգեն եւ կտան դրա դիմաց ինչ գումար։ Եկեք այս սայթերը նայենք, օրինակ 30 վայրկյան ինչ որ կայք եք դուք նայում եւ դրա դիմաց ստանում եք գումարներ։ Եկեք նայենք, օրինակ Խարոշի վարիանտ, սխմենք Prasmotor site-ը եւ Aviso կայքն օրինակ, եւ այստեղ դու կարող եք տեսնել, որ timer-ը հետ է գնում, ուղղակի ձեր մոտ պիտի Aviso կայքը, այսինքն site-ը բաց լինի կողքից, եւ ինքը հետ հաշվարկա գնում 20, չէ, 30 վայրկյան, 30 վայրկյան հետո արդեն այստեղ մի տրամաբանական ինչ որ հարց է տալիս կամ թվեր է տալիս, որին պետք է ճիշտ պատասխանենք եւ դրանից հետո մենք ստանում ենք գումարը մեր դեպոզիտի բալանսի վրա։ Так, 3 2 1, հեսա տեսնենք ինչ ասում։ 76, այս թվերի մեջ գտնում ենք 76, սխմենք վրան եւ միանգամից գումարը նստում է մեր դեպոզիտի բաժնի վրա։ Так, նաթե սխմենք 26 ու 83, եկեք նա կողքից բացենք ու տեսնենք ինչա լինում։ Ինչու մի պահ կախեց կայքը, հա, ասենց լինում է, որովհետև կայքը նոր է, կարան լինել այնտեղ զբոյեր, ժամանակավոր, ու մի քանի րոպե կամ մի քանի վարկյան։ Այս հաջորդչան մի քանի վարկյան հետո աբնավից տվեցի եւ կայքը բացեց, արդեն 26.93 դարձավ։ Ու ստեղել ինչքան մնաց, 18 սայթ մնաց, 19-ի փոխարեն։ Այսինքն 18 սայթ դու կարող նայեք 1.8 դոլար էլ ավելացնեք այս դեպոզիտ բաժնի վրա, եւ այդպես ավելացնեք ձեր դեպոզիտը, իսկ դեպոզիտից արդեն ձեզ ամենօրյա գումարը հաստատ չատանալու է։ Այսա կարող եք տեսնել, ռոստ ваше դեպոզիտը արդեն 0.2 դոլար, ասենց ինչ որ ավելացել է, դա չգիտեմ ինչն է, բայց ամեն դեպքում տեսնենք ինչ կլինի։
վաղը կտեսնենք ինչքան գումար ես կստանամ։ Ու ստեղ գրած է 003 դոլար, բայց չեմ կարծում, որ այդքանա, ինձ թվում է ավելի շատ պետք է լինի, որովհետև 26 դոլարի ես ադմինիստրատորներին ոչ հարցրեցի ինչքան գումար ենք մենք ստանում ոչ դեպոզիտից, ամեն օր ինքս էլ 002%։ Այսինքն 26 դոլարի օրինակ 002%-ը գալիս է 5 ցենտ արդեն։ 2 օր, sense, եթե 26 դոլար դուք ունեք, 2 օր հետո արդեն առաջի գումարը դուք կարող եք կանխեկացնել։ Ճիշտ է, այտենց մեծ գումարներ չի, բայց ամենայն դեպս առանց ինչ-որ ներդրումներ կատարելու կողքից գումար կարող եք ստանալ եւ այդպես վաստակեք ավելի շատ գումար пассив կերպով։ Նաև կարող եք մարտհրավիրեք, ինչ որ, չգիտեմ, կայքի մասին խոսակ, ինչ որ տեղեր ձեր ռեգիստրացիա link-ը թողնեք, եւ ով գրանցվեց, դուք իրancից հաստատ կստանաք ինչ որ գումարներ, ու հաստատ մինուս չեք եթա։ Շնորհակալություն եմ հայտնում վիդեոյի դիտման համար, եթե կցանկանաք, կնկարեմ նաև երկրորդ մասը այս կայքի, ինչպես եմ կանխիկացնում գումար արդեն այս կայքից։ Դրեք պլյուսներ կոմենտներում, եթե ուզում եք տեսնել երկրորդ մասը, կամ հենց միանգամից գրեք ուզում եք տեսնել երկրորդ մասը, եւ ես կնկարեմ շուտով վաղը կամ մյուս օրը հաստատ կլինի այդ տեսանյութը։ Հենց որ սպասում եմ ձեր ակտիվությանը, նաեւ հավաքենք 30 լայք եւ սպասեք նոր վիդեոների։ Միացեք նաեւ մեր Telegram-յան ալիքին, որպեսզի բաց թողնեք նոր նորությունները կայքերի հետ կապված։ Հաջողություն բոլորիդ։